Հարգելի կառավարություն, կառավարության ծրագրում կրթության բաժնում ընդգրկված է, որ ազգային երկու բառը պետք է ներդրվի, առարկան պետք է ներդրվի հանրակրթական ուսումնական հաստատություններում։ Ինչ խոս մենք նույնպես կարևորում ենք եւ ողջունում ենք այս նախաձեռնությունը, որի վերջո հանրակրթական ուսումնական հաստատություններում տեղ կգտնի ազգային երկն ու բառը, այնուամենայնիվ հարցս հետեւյալն է. Երբ է մեկնարկվելու տվյալ նախագիծը, երբ է մեկնարկվելու տվյալ նախագիծը, սա որպես առանձին առարկա է դիտարկվելու թե ֆիզկուլտուրայի ժամերից է տրամադրվելու եւ որ դասարաններն են հիմնականում ընդգրկված լինելու այս ծրագրով։ Կրթության նախարար Արմեն Աշոտյան։ Շնորհակալություն, քանի որ մինչև սեպտեմբերի 1-ը վստահաբար կհայտնվեմ այստեղ նորից, ուստի ուսումնական տարին շնորհավորել չեմ ուզում եւ միանգամից անցնեմ ձեր հարցին պատասխանելուն։ Շատ կարևոր նախաձեռնություն ենք մենք դա համարում։ Դուք գիտեք, որ մենք գնալով ավելի մեծ ուշադրություն ենք դարձնում հայնասիրական դաստիարակության եւ ազգային դպրոց իրականում բովանդակությամբ լցնելու ծրագրերի վրա։ Առարկաները, որոնք նպաստում են դրան, այդքան էլ շատ չեն։ Դա մայրենի լեզուն է, գրականությունն է, այս ժողովրդի պատմությունն է, հայրենագիտությունն է, ՆԶՊ-ն եւ կրոնի հայ եկեղեցու պատմությունն է։ Նոր առարկան նպատակ ունի ձևավորել երիտասարդների մոտ գիտելիք, սեր, իր ազգային ակունքների մոտ կանգնելու հնարավորություն, ազգային կոդերը վերարտնացնելու, որովհետեւ ազգային պարը ու երկը դա ազգային ինքնության կարևոր բաղկացուցիչ մասն է։ Ծրագիրը պիլոտային տեսքով այն է մի քանի դպրոցներում մեկնարկելու այս տարվա սեպտեմբերից։ Ինչու պիլոտային, որովհետև բավականին բարդ է մեզ համար, անգամ մասնագետների համար, իմի բերել բոլոր այն մոտեցումները, որոնք գոյություն ունեն։ Ստեղծվել է միջգերատեսչական խումբ, որը դրանով զբաղվում է եւ ներառում է լավագույն մասնագետներին, ինչպես մանկավարժության, այնպես էլ ազգային երկի ու պարի ոլորտներից։ Ստեղծվել է փորձնական ծրագիր։ Այդ ծրագիրը մուտք կգործի մի շարք դպրոցներ սեպտեմբերին։ Երևի 1-2 տարի մենք կարիքը կունենանք այդ ծրագիրը ամփոփելու, արդյունքները ստանալու, գրելու դասագիրք, թողարկելու ուսումնական նյութեր, տեսանյութեր, ձայնանյութեր եւ այլն։ Ինչպես ենք այդ ծրագիրը ներմուծելու դպրոց, հիմա եւս երկու մոտեցում կա, քանի որ պարը այնուհանդերձ ֆիզիկական ակտիվություն է, ակնհայտ է դա, որովևէ մեկը չի կարող վիճել, ապա գուցե մի ժամը տրամադրվի ֆիզիկական կուլտուրայի ժամից, գուցե որպես հնարավորություն, իսկ մյուս ժամը մենք կարողանանք տնորինել երկեցողության դասերի հաշվին։ Կան այլ մոտեցումներ նույնպես, որ փորձել նոր ժամեր ավելացնել։ Չեմ ուզում շատ մասնագիտական քննարկումներ ծավալել, ես ձեզ հետ միասին հանձնաժողովի գլխադասային միասին բնականաբար բովանդակությունը կարող ենք միասին նայել մեր առաջարկության, բայց աներկբայ է, որ այս նախաձեռնությունը շատ կարևոր է եւ մենք շատ լուրջ պետք է պատրաստվենք ծրագիրը ներմուծելուն, այնպես ինչպես պատրաստվել ենք շախմատ առարկան ներմուծելու դպրոց եւ հասել ենք աներկբա հաջողությունների, որոնք ճանաչվում են այսօր անգամ միջազգային ոչ միայն մասնագիտական հանրույթի կողմից։ Շնորհակալ եմ։ Եթե դուք որևէ այլ պարկը ցանկանաք սովորել, ես անհատական պարապմունքներ ձեզ կկազմակերպեմ։ Նիստն ավարտվեց, տեսություն, միջև